Իրանը Հայաստանի հետ 3 միլիարդ դոլար ծավալով համագործակցություն է նախատեսում։ Այս մասին հայտարարել է Հայաստանում Իրանի արտակարգեբլի ազոր դեսպան Մեհդի Սոբհանին, խոսելով երկու երկրների միջև տնտեսական համագործակցության առկա ներուժի եւ ապագայում նախատեսված նախագծերի վերաբերյալ։ «Մենք երկու երկրների միջև համագործակցության շատ մեծ պոտենցիալ ունենք։ Այն ոլորտները, որոնցում արդեն ունենք համագործակցություն, կարող են շատ լավ հիմք դառնալ երկու երկրների միջև թե առևտրական, թե քաղաքական և թե տնտեսական հարաբերությունների զարգացման համար», նշել է դեսպան Սոբհանին։ Իրանի ղեկավարությունը նախատեսել է Հայաստանի հետ համագործակցություն մոտավորապես 3 միլիարդ դոլար ծավալով, և մենք վստահ ենք, որ շարժվելու ենք այդ ուղությամբ։ «Մենք հաստատակամ ենք, որպեսզի օգտագործենք առկա ողջ պոտենցիալը։ Մենք ձեր կողքին ենք և կմնանք ձեր կողքին», ընդգծել է դեսպան Սոբհանին, կարծիք հայտնելով, որ Երևանի և Թեհրանի հարաբերություններին շատ լուսավոր ապագա է սպասվում։ ՊԵԿ նախագահ Ռուստամ Բադասյանի նախագահությամբ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Եկամուտների Վարչարության Բարեփոխումների Հասարակական Խորհրդի նիստը։ Նիստի առանցքում պետություն քաղաքացիական հասարակություն արդյունավետ երկխոսության ապահովման միջոցով օրենսդրական նախաձեռնության, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքի նախագծի քննարկումներ։ Մասնակցել են ՊԵԿ նախագահի տեղակալները, կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարները և մասնագետները, խորհրդի կազմում ընդգրկված հասարակական ու այլ կազմակերպությունների ներկայացուցիչները, ինչպես նաև խորհրդի կազմում չներգրավված կազմակերպությունների ու միությունների ներկայացուցիչները։ Քննարկվել են կոմիտեի կողմից առաջարկվող փոփոխությունները, մասնավորապես հարկային հանցագործություններում որոշակիացման մեխանիզմները, ինչպես նաև առանձին առարկների սահմանումը, որի արդյունքում հնարավոր կլինի ցուցաբերել տարբերակված մոտեցում խրախուսական նորմի կիրառման հնարավորության վերաբերյալ։ Երկխոսության ընթացքում բարձրացվել են օրենսդրական նախաձեռնության մասով գործարար միջավայրի մտահոգություններն ու խնդիրները։ Եվրասիական զարգացման բանկը միայն 2022-23 թվականներին ավելի քան 4 միլիարդ դոլար է ներդրել ԵԱՏՄ երկրներին աջակցելու համար։ Սպուտնիկ լայվին ասել է ՌԴ տնտեսական զարգացման փոխնախարար Դմիտրի Վոլվաչը արևելյան տնտեսական համաժողովի շրջանակում։ «Դա երկու անգամ շատ է, քան միության երկրներում աշխատող ցանկացած այլ ֆինանսական միավորման դեպքում»։ Եվրասիական զարգացման բանկը բազմաթիվ մասշտաբային նախագծեր է իրականացնում ԵԱՏՄ անդամ բոլոր պետություններում», նշել է նա։ Միության երկրների տնտեսությունների ընդհանուր աճը 2023 թվականին կազմել է 3.8%, 2024 թվականի կես տարում հասել է 4.5%-ի։ Արևելյան տնտեսական համաժողովն ընդնանում է Վլադիվոստոկի հեռավոր արևելյան դաշնային համալսարանի տարածքում։